Դուք հիշում եք, որ մի շաբաթ առաջ մենք Ստեփանավան էինք գնացել եւ Գյուլագարակ, Կուրթան եւ Գարգար գյուղեր այցելության ժամանակ մեզ մեր հայրենակիցները խնդիր դրեցին, ասեցին, որ գյուղերը չունեն իրենց գյուղտեխնիկան։ Պարոն Կարապետյան, մենք կուզեինք մի հատ տրակտոր մեր գյուղին տայիք, առողջության օգտին։ Սալյարկեն ու կոմբայնը շատ լավ կլինի։ Հա։ Հա։ Շատ լավ։ Այդ իսկ պատճառով մենք սկսեցինք թիմով ման գալ գյուղտեխնիկա Հայաստանով մեկ եւ փորձել ներմուծել։ Ման էինք գալիս եւ նաեւ ուսումնասիրում էինք, թե որ գյուղտեխնիկան է ամենաէֆեկտիվը տարածաշրջանի համար։ Իսկ հիմա նայենք։ Նախընտրեցինք այս կոմբայնը, քանի որ սա տարածաշրջանին ավելի մեր ռելիեֆին հարմարված կոմբայն է։ Կորուստը բավականին ցածր է, 1-ից 3% է կազմում հացահատիկի կորուստը ընդհանրապես, իսկ գիտեք մեր հին կոմբայներով Հայաստանում հացահատիկի հունձի ժամանակ կորուստի տոկոսը կազմում է մոտավորապես 20 պլյուս տոկոս։ Կոմբայնի շնորհիվ հացահատիկի գինը ինքնարժեքը բավականին կնվազի, ինչը կդարձնի մրցունակ տարածաշրջանի մեր գյուղացիների, ֆերմերների համար։ Շնորհակալություն ձեզ, մեզ օգնելու, մեր ներկայացրած հարցին աջակցելու համար։ Կարծում եմ, սա էլ լավագույն օրինակներից մեկը կլինի, որպեսզի կարողանանք լավագույն ծառայություններ մատուցել ժողովրդին ու փորձել իջեցնել բերքի ստացման ինքնարժեքը։ Մինչև հիմա, օրինակ, Գեղարքունիքի մարզից, Լոռվա մարզի տարբեր հատվածներից գյուղերը վարձակալում էին կոմբայն, որի համար վճարում էին դիզելի գումար, վարորդի գումար, կոմբայնի գումար եւ մոտավորապես 25-ից 30 հազար դրամ էր լինում 1 հեկտարը։ Այս պարագայում միայն դիզելի եւ վարորդի գումարն է վճարվելու, որը մոտավորապես 2 անգամ մինչեւ, եթե 25-30 հազար դրամ էին առաջ վճարում հեկտարին, հիմա կվճարեն մինչեւ 15 հազար դրամ եւ նաեւ կորուստը բերքի ոչ թե 20% կլինի, այլ 1, 2, մինչեւ 5%։ Այդ պարագայում գյուղացին 2 անգամ կշահի, մեկը որ մի հեկտարի քաղը կլինի էժան, 2-ից ավել անգամ, մեկը որ բերքի կորուստ չի ունենա։